Կարգալույծ արված Ստեփան Ասատրյանը հրաժարվում է հանձնել եկեղեցու բանալիները և ազատել Հովհաննավանքի տարածքը։ Տեղեկությունը հայտնում է Մայր Աթոռի տեղեկատվական համակարգը՝ հրապարակելով Գերագույն հոգևոր խորհրդի հայտարարությունը հոկտեմբերի 21-ին Ամենայն Հայոց Կաթողիկոս Գարեգին II-ի տնօրինությամբ կարգալույծ է հռչակվել Տեր Արամ քահանա Ասատրյանը, ավազանի անունը Ստեփան Ասատրյան։ Հիմք է ծառայել Արագածոտնի թեմի առաջնորդի զեկուցագիրը և Հայաստանյաց Առաքելական Սուրբ Եկեղեցու Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնի պարգևների շնորհման և կարգապահական հարցերի հանձնախմբի եզրակացությունը։ Ցավում ենք, որ Արամ քահանայի կարգազանց ընթացքի հետևանքով Մայր Աթոռի կողմից ձեռնարկված կարգապահական միջոցառումները և կայացված կարգալուծության որոշումը անհարկի շահարկում են իշխող քաղաքական ուժի ներկայացուցիչները։ Դատապարտելի է հատկապես վարչապետի աջակցությամբ Հովհաննավանքում Սուրբ Պատարագի անվան ներքո միջոցառում կազմակերպելու Ստեփան Ասատրյանի հոգեկործան նախաձեռնությունը։ Սա իշխող քաղաքական ուժի ղեկավարի կողմից եկեղեցին պառակտելու հերթական փորձն է, հակաօրինական ու հակաեկեղեցական իր բոլոր դրսևորումներով, ասված է Մայր Աթոռի հայտարարության մեջ։